Արերի քամին ինչ-որ բան շշնջում ու կորչում է հեռվում, անհանգիստ ու տխուր իմ սարերի քամին։ Ես գալիս եմ շատ հեռուներից։ Մեր ընկերներից Ավետիսն ու Ավետիս Ավետիսյանն ու Սևակ Մնացականն են կազմակերպել 2011-12 թվականներից առաջին անգամ, որ սկսել են ապրիլի 24-ին ստեղ ուխտագնացության գալ, ոչ թե գնալ Ծիծեռնակաբերդ, էլի լավ է որ գնում են Ծիծեռնակաբերդ, բայց Նեժդեյան է գաղափարախոսությունը հավատարիմ մնալով, այսինքն թշնամի է, ուրեմն թշնամու դեմ պիտի կռվել, ոչ թե խեղճանալ, լացել։ Սևակ ենք ու Սևակն ու Ավետիս երբ որ դատվում էին արժեքների հեղափոխության ժամանակ, Սևակը, հա? Մեկ էլ քուրմը։ Քուրմը չէր դատվում։ Սևակ, չէ, Սևակ, հա, Սևակ Մնացականը դատի ժամանակ ասում է, երբ որ տարիներ առաջ ասում է Մովսես Գեորգիսյանն ասում էր կեցցե այն Հայաստանը, որը վաղն է գալու, ասում է շատերը միամտաբար պատկերացրեցին, որ այդ Հայաստանը նոր տարվա պես է գալու, Զատիկի պես է գալու, չի գալու այդ Հայաստանը, այդ Հայաստանը մենք պետքա բերենք։ Այդ տղեն իր կյանքով ապացուցեց, ինքը գնաց այդ Հայաստանը բերելու, այդ տղեն փառք իրան, ինքը զոհվել է, բայց ինքը կենդանի է, ինքը Նժդեի հետ է, ու մենք պետքա տենց ուխտ տանք, երդում տանք, որ հետ չենք կանգնելու անկախ Հայաստան ունենալու, այն Հայաստանը, որը մենք բերելու ենք։ Փառք իրան։ Երազի երկիր հայրենի, Ոցերը շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր, երազի երկիր հայրենի, Ոցերը շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր, ես մի փորձեմ քո հողի, ես մի ցնեմ քո արտի, ես մի զարկնեմ քո ազգի հայրենի երկիր։ Ես մի բուրդեմ քո հողի, ես մի ցնեմ քո արտի, ես մի զարկնեմ քո ազգի հայրենի երկիր։ Դրանից հետո կկառուցենք 370 000 չէ, 3 միլիոն 800 000 քառակուսի կիլոմետրով Հայաստան։ Բայց մի հատ անկախ միավոր է պետք, ռեալ անկախ։ Համար մեկ բանը անկախությունն է։ Չի քննարկվում դա։ Դրա համար պետք է կռվել հանուն անկախության, ոչ թե հանուն հողի։ Մեզ սովորացրել են կռվեք հանուն հողի, կռվեք հանուն դիրքի, ես այդ միշտ ասում եմ, էլի, հանուն դիրքի ու հանուն հողի չեն կռվում։ Ու չեն մեռնում, պետք է Հա, կռվել, որ չէ, հաղթեն։ կռվում են հանուն թշնամու խփելու։ Նժդեհ դա ցույց է տվել, ինքը քիչ մարդկանցով թշնամի է սպանել ու շատ է սպանել։ Թշնամու դագաղները շատանում են, թշնամին հանձնվում է։ Չի շատանում թշնամու դագաղները։ Դու պարտվելու ես, կապ չունի մեծ հայրենիք ունենաս, թե փոքր։ Ու կապ չունի, դեմը 11-րդ կարմիր բանակն է կռվում, թե չէ։ Թե հայկական բոլշևիկներն են կռվում, թե թուրքերն են կռվում, կապ չունի։ Եթե քո անկախության բազարն է, всё, դու տեր ես հանելու դրա։ Մեր սարերն անառիկ և հպարտ, մեր որդիք կորովի և անպարտ, խործորեր Սյունիքի ահավոր, շիրիմ են թշնամու դարավոր, խործորեր Սյունիքի ահավոր, շիրիմ են թշնամու դարավոր, թշնամին հազարով միշտ մեր դեմ, կուրծք կրծքի մենք կանգնած նրա դեմ, չենք թողում, չենք սպասում մենք մահից, մեր մահը թե Քաջ Նժդեհի սուրը շողշողա, հուրա, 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 քաջ Նժդեհի սուրը շողշողա։ Ցարը վախեցավ, քեզ աքսորեց, իր աշխարհէն շատ հեռու, մեզ մոտ եկար, բարով եկար, նոր իդեալներ բերիր դու մեզ։ Մեզ մոտ եկար, բարով եկար, նոր իդեալներ բերիր Նժդեհ։ Հուրա, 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 հեյ, քաջ Նժդեհի սուրը շողշողա, հուրա, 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 քաջ Նժդեհի։